Անի Սամսոնյան։ Հարգելի գործընկերներ, հարգարժան կառավարություն։ Ես մի գործատու ունեի, ասում էր, ինձ չի հետաքրքրում, թե դու ինչու չես արել քո գործը։ Ես տեսնում եմ, որ դու չես արել դա եւ վերջ։ Երբ լսում էի ձեզ, հարգելի կառավարություն եւ հարգարժան պատգամավորներին, լսում էի, որ դուք ձեզ համեմատում եք նախկինների հետ։ Անցել է 1 տարի եւ ես ուզում եմ ձեզ համեմատել ուղակի ձեզ հետ, ոչ թե նախկինների հետ։ 2019 թվականի ծրագրի վերաբերյալ մենք ասել ենք հետևյալը. Այն չափելի չէ, բայց ես գոնե փորձել եմ հանել մի քանի նախադասություններ եւ հասկանալ, արդյոք դրանց էությունը 2019 թվականին 2020 թվականին մենք տեսնում ենք, թե ոչ։ Ներքին անվտանգության մասով գրված է. Հանրային համերաշխության մակարդակի բարձրացման նպատակով կառավարությունը մտադիր է գործուն միջոցներ ձեռնարկել հանրային կյանքի բոլոր ոլորտներում բռնության դեպքերի նվազեցման եւ բացառման ուղղությամբ։ Մի կողմ եմ թողնում այն հարցը, որ դուք որպես իշխանություն չեք նպաստել հանրային համերաշխությանը, բայց դա քննարկման այլ առարկա է, ես կխոսեմ հանցավորության տեսանկյունից։ Դատախազության զեկույցի մասին շատ խոսվեց, միայն հասարակական անվտանգության, կարգի բնակչության, առողջության դեմ ուղված հանցագործությունների թիվը աճել է 13%-ով։ Երևան քաղաքում 16%-ով։ Առավել մտահոգիչ է, որ սա այս աճը ապահովվել է զենքի գործադրմամբ։ Մենք տեսնում ենք, թե ինչ էր կատարվում, օրինակ, երկրի 3-րդ հանրապետությունում, որտեղ քրեական ենթամշակույթը անարգել կրակում էր իրար վրա։ Մենք տեսնում ենք, որ օրինակ, ոստիկանապետը կարող է գտնվել մի շենքում, բայց մարդիկ որոշեն այդ շենքում ինչ-որ մեկի նկատմամբ հաշվեհարդար տեսնեն։ Այսինքն, սա նշանակում է, որ 2019 թվականին չի արվել գոնե այն նվազագույնը, որ մարդիկ ոստիկանության գոյությունից, գոնե գոյությունից զգաստանան։ Պարոն վարչապետ, ասում եք, համակարգում կան դավաճաններ։ Դուք ունեիք տարբերակներ այդ հարցը լուծելու։ Օրինակ, դուք պիտի շոկային կտրուկ փոփոխությունների ենթարկեիք համակարգը, հեռացնեիք դավաճաններին։ Դուք դա չեք արել։ Երկրորդ տարբերակը նա էր, որ դուք կարող էիք օրինակ այդ դավաճաններին դարձնել նվիրյալներ, այնպիսի կառավարում իրականացնել, որ այդ մարդիկ դառնան նվիրյալներ։ Բայց հիմա դուք աչքի տեղն էլ ունքն եք հանում, որովհետև ես չեմ պատկերացնում, թե մի համակարգում, որտեղ դուք շարունակում եք տարբեր հարթակներից փնտրել դավաճաններ եւ նվիրյալներ, այդ համակարգում մարդիկ պիտի աշխատեն եւ ձեր ուզածով երկրի թալանածը հետ բերեն։ Մի համակարգում, որտեղ անհամերաշխություն եք դուք սերմանում, ես չեմ պատկերացնում, դուք ո՞նց եք պահանջում այդ համակարգից կարգ ու կանոն, այն էլ խայտառակ վարձատրությամբ։ Եկեք մի հատ հասկանանք, հա, մեր երկրի առաջնահերթությունը որն է։ Թալանածը հետ բերելը առաջնահերթություն է, չէ՞։ Այդ դեպքում որն է այս պահին կարևորագույն ինստիտուտը մեզ համար՝ իրավապահ համակարգը, թե մարզպետարանները։ Ինչի համար են օրինակ մարզպետները ստանում պարգևավճարներ։ Կոկորթիլոս բուծելու համար, համանքի ղեկավարների վրա հոխորտալու, թե ներդրումային սպամեր անելու համար։ Տվեք, վերցրեք այդ փողը, տվեք իրավապահ համակարգին, տվեք ոստիկանությանը, տվեք ԱԱՑ-ին, թող աշխատեն եւ երկրի թալանածը հետ բերեն։ Ես հասկանում եմ, որ դուք օրինակ պարգևավճար եք տալիս գիշեր-ցերեկ ճանապարհ սարքող նախարարին։ Բայց եկեք մի բան հասկանանք, էլ երբ դուք ասում եք նաև պետական համակարգի աշխատավարձերը խոստացել եք բարձրացնել, արդյոք դա առաջին հերթին շռայլորեն վերաբերում էր ձեր հեղափոխական թիմին։ Որովհետև եթե նրանք եկել էին իշխանության եւ նրանց թվում էր իշխանությունը քաղցր բան է, հիմա այդ դառը հաբերը կուլ տալու համար դուք նրանց պիտի ավելի շատ փոխտակ կներեք, բայց սա ես կարծում եմ ազնիվ չի, պարոն վարչապետ։ Հանրային կառավարման վերաբերյալ, ասում եք, որ պիտի ունենանք ծախսարդյունավետ, դինամիկ, ճկուն եւ մրցունակ պետական կառավարման համակարգ։ Ինչ ունենք մենք այսօր, հարգելի գործընկերներ։ Պարգևավճարներով ծանրաբեռնված, դանդաղ, անկանոն, սաբոտաժ ունեցող հանրային կառավարման համակարգ։ Դատական համակարգի վերաբերյալ, լավ է, որ դուք խոստովանում եք, ձախողել եք, բայց արդյոք հասկանում եք պատճառները, թե ինչու եք ձախողել դատական համակարգի բարեփոխումները։ Ծախողել եք ձեր էմոցիոնալ չհավասարակշռված քաղաքականության պատճառով։ 2019 թվականին բոլոր փորձարկումները արեցիք, ելքերն ու մտքերը փակեցիք դատաանների, դատական համակարգի վրա հայհոյանք բերեցիք, հետո խոստացաք վեթինգ անել,
Բայց վեթինգ էլ չարեցիք։ Մի քանի տարի այսպես շարունակ, դուք կգաք կասեք, որ մի քանի լավ դատավորի համար մենք վեթինգ չարեցինք։ Բայց ես կարծում եմ, որ եթե դուք վեթինգ անեիք, այդ մի քանի դատավորները հաստատ հաղթահարելու են։ Այլ հարց է, որ հրաշքով այդ մի քանի դատավորների թիվը ավելացավ եւ դատական համակարգը պարզվեց, որ շատ լավն է։ Փաստաբանության պաշտպանության վերաբերյալ ես երևի այս տողը բաց կթողնեի, պարոն վարչապետ, եթե մի քանի օր առաջ ձեր քաղաքական ուժը չմերժեր օրինակ փաստաբանների պաշտպանության մեր նախագծի քննարկումը։ Ես հասկանում եմ, որ պարզապես քաղաքական կամք չկա այս հարցում եւ վերջ։ Սոցիալական ապահովության ոլորտի մասին Տիկին Բաթոյան, ես վստահ եմ, դուք գիտեք, թե ինչ խայտառակ վարչարարություն է իրականացվում այս ոլորտում։ Չկա Տիկին Բաթոյանը, բայց լսում է բոլոր դեպքերում։ Մենք մի տարվա ընթացքում կարող էինք, չէ՞, այնպես անել, որ մարդկանց պատշաճ սոցիալական ապահովության ծառայություններ մատուցեին, որ մարդկանց դիմումը պարզապես վերցնեին, որ մարդկանց սիրալիր ընդունեին եւ ճանապարհեին։ Այս սոցիալական ապահովության այդ բարեփոխումները գրված են ազատ երջանիկ քաղաքացու արժանի համակարգ ունենալու վերնագրի տակ, բայց այնինչ մենք այսօր ունենք, եւ 2019 թվականին ես կարծում եմ որևէ քայլ չի կատարվել, խոսում է այն մասին, որ այդ բարեփոխումները չեն եղել։ Կրթության վերաբերյալ, պարոն Հարությունյան, դուք մեզ ասելիք չունեիք։ Նախարները ունեին, եկան մեզ ասացին, դուք կրթության վերաբերյալ ասելիք չունեիք, ինչի եք դուք հասել 2019 թվականի ընթացքում։ Ես հասկանում եմ, որ մեկ տարվա ընթացքում կրթության բովանդակությունը փոխել հնարավոր չէ, դրա համար ժամանակ է պետք, բայց կառավարման համակարգը կարող էիք փոխել, չեք փոխել, իսկ մեկ տարվա ընթացքում ինչ եք արել, կառավարման օրինակ հանրակրթության դպրոցների կառավարման համակարգը լցրել եք կուսակցականներով։ Այն դեպքում, երբ դուք եղել եք այն մարդը, որը բոլոր հարթակներից խոսել է դրանց ապակուսակցականացման մասին։ Եվ ի դեպ, եթե տեսել եք մարդու իրավունքների պաշտպանին ուղված բողոքների թվով, երրորդը դուք եք ոստիկանությունից եւ դատական համակարգից հետո։ Դուք ռեկորդ եք խփել ձեր գերատեսչությունից ստացված բողոքների թվով։ Տեղական ինքնակառավարման մասին, պարոն Պապիկյան, ես չեմ ասել պատվերով գործ, քրական գործ։ Ես ասել եմ, ես տեսնում եմ խտրականություն։ Ես տեսնում եմ, որ դուք քրական պատասխանատվության եք կանչում մի համայնքի ղեկավարի մի իրավախախտման համար, որը կատարել է օրինակ նաև նույն Աբովանդակ իրավախախտում Երևանի քաղաքապետը, բայց դուք նրան պատասխանատվության չեք կանչում։ Ես տեսնում եմ խտրականություն։ Եվ ես վստահ եմ, դուք գիտեք ինչի մասին է խոսքը։ Իսկ ընդհանրապես իմ համակարգի վերաբերյալ պատկերը հետևյալն է։ Հանրապետական նախկին այն համայնքի ղեկավարները, ովքեր այսօր հլու հնազանդ ծառայում են իմ քայլի իշխանությանը, նրանց հետ սեր եւ համերաշխությունը։ Նրանք, ովքեր փորձում են մի փոքր ընդվզել, միանգամից մարսպետները ընկնում են հետևներից։ Ես ձեր տարածքային կառավարման քաղաքականությունը հաջողած կհամարեմ այն դեպքում, երբ դուք քաղաքական կամք դրսևորեք եւ վերացնեք մարսպետի ինստիտուտը։ Եվ վերջում, հարգելի իշխանություն, հարգելի կառավարություն, դուք ձեր ձախողումներում մեղավորներ եք փնտրում, դրանք նախկիններն են, դրանք լրագրողներն են, դրանք ընդդիմությունն է, բայց դուք չեք համարում, որ նաև մեղավորը կարող եք լինել դուք։ Ես կարծում եմ, որ դուք այսօր ձեզ տիրոջ պես չեք պահում։ Տիրոջ պես պահել չի նշանակում սպառնալ, հայհոյել, ասֆալտին փռել, դա հաղթողի կեցվածք չէ։ Մի հեքիաթ կա, դուք սիրում եք հեքիաթներ եւ այլաբանություններ, Թագուհին կանգնում է հայլու դիմաց եւ ասում է. «Հալի ջան, հայլի, ով է աշխարհում ամենագեղեցիկը»։ Հիմա դուք այս ամբյոնը դարձրել եք այդ հայլին։ Բայց ես ձեզ ուզում եմ ասել, որ այդ հեքիաթը ամենագեղեցիկի մասին չէ։ Այդ հեքիաթը անինքնավստահության, այդ հեքիաթը մեծամտության եւ ինքնախաբեության մասին է։ Հարգելի իշխանություն, դուք ձեր վարքագիծը պետք է փոխեք։ Եվ ես կարծում եմ, միայն այդ դեպքում դուք կկարողանաք կատարել այն բարեփոխումները, որը դուք ուզում եք կատարել։ Բայց այս համընդհանուր անհամերաշխության մթնոլորտում, որտեղ դուք ձեզ տիրոջ պես չեք պահում, դուք դա չեք կարողանալու անել։ Եվ վերջում, պարոն Փաշինյան, հարգելի վարչապետ, եթե դուք ինքներդ գոհ չեք ձեր աշխատանքից, ոնց եք պատկերացնում, որ մենք գոհ պիտի լինենք այդ աշխատանքից։ Շնորհակալություն։